Ոսին ժողովուրդ ջան, կներեք, եթե հանկարծ լինի ընդհատումներ, նախապես ներողություն եմ խնդրում, չգիտեմ ինչի հետ է կապված, բայց ուղղություն ունենք, էլ այդպեսի բան չի լինի։ Մի քանի վարքյան սպասենք, ու դերևս կարևորի մասին ինչին, որ շատ իսկապես սպասել ենք, կամ մեր ընկերներից շատերը սպասել են։ Նախ կհիշեք, մենք առաջին անգամ Սասունցի Դավիթ հրապարակում հայտնվեցինք 22 թվականի մայիսի 7-ին, ու այդտեղից ծնվեց երազանք, ցանկություն, նպատակ, որը ժամանակի ընթացքում պիտի իրագործվեր։ Իհարկե, այդ իրագործելը ներողություն ուներ նաև իրավաբանական մոտեցում, ու մի քիչ ձգձգվում էր, պարտասու ստացվեց, ու այսօր արդեն ունենք գրանցված հասարակական կազմակերպություն։ Ես խնդրեմ, ում ձեռքում է։ Ուրեմն, մինչ այդ ասեմ, հետևյալը, շատ մարդիկ կան, որ հեղափոխությունից հետո զգում են, որ իրենց պոտենցիալը մի տեսակ չի ստացվում օգտագործել, երևի թե շատ դեպքերում հենց դրա մասին է խոսքը։ Ասեմ, որ որպես քաղաքացիներ, եթե ունենք մեծ ցանկություն, մենք կարող ենք համախմբվել, ու այս հասարակական կազմակերպությունը իր դռներն է բացում բոլոր կամավորականների համար, ովքեր պատրաստ են իրենց ծառայությունը մատուցել պետությանը, հայրենիքին։ Կամավոր ասելով, մենք միշտ հասկանում ենք զենքով առաջնագծում կանգնած մարդ, իհարկե, առաջինը դա ենք պատկերացնում, բայց հավատացեք, երկրի թիկունքում ոչ պակաս շատ կարևոր աշխատանքներ կան տանելու, և քանի որ զգում էի, որ միայնակ արդեն չեմ հասցնի ու չեմ կարողանում, ուղղակի չեմ կարողանում, կարիքը կար էս ամեն ինչը համակարգելու ու իմ գաղափարապես ինձ հետ կանգնած մարդկանց համախմբելու։ Մենք մի քանի տարբեր հանդիպումներ տարբեր ֆորմատներով ունեցել ենք, կարելի ասել դրանք մի քիչ հետախուզական հանդիպումներ կարող ենք դիտարկել, որպեսզի հասկանանք ինչ ներուժ ունենք ու ինչքանով կարող ենք ծառայել մեր երկրին։ Ուրեմն, ստեղծել ենք հասարակական կազմակերպություն։ Հասարակական կազմակերպությունը կոչվում է հանրային օրակարգի պաշտպանություն, հապավումը շատ հետաքրքիր է, ով շատերը կարող են ասոցացնել հակաօդային պաշտպանության հետ, ու այսօր մեր առաջին հանդիպումն էր։ Ասեմ, որ որոշում է կայացվել, որ սկզբի շրջանում գոնե ամեն 5 շաբթի, ուրբաթ և շաբաթ օրերին հանդիպենք, կխնդրեմ ֆիքսեք այս ժամերը, 5 շաբթի և ուրբաթ օրերը ժամը 1-ից մինչև 4-ը, իսկ շաբաթ օրը 2-ից մինչև 8-ը, Սեբաստիա 37.5 հասցենա։ Կարող եք իմ, քանի որ իմ մեսենջերն էլ, WhatsApp-ն էլ, Viber-ն էլ շատ ծանրաբեռնված է, հասարակական կազմակերպությունը բնականաբար ունի իր հեռախոսահամարը, կարող եք դա գրանցել 044 17 70 90։ Այս հեռախոսահամարը ակտիվ կլինի 2 շաբթի օրվանից, կամ 3 շաբթի եկեք ֆիքսենք, որովհետև 2 շաբթին կարող առաջին կես օրվա դարձյալ զբաղված լինենք։ Ասեմ, որ ամեն ինչ դեռ կատարյալ չի, կատարելությունը, մեր գործունեությունը կախված է լինելու ամեն անձիցս։ Մենք կունենանք իհարկե Facebook-յան առանձին page, pop անվանումով, Messenger հավելվածով նույնպես հնարավոր կլինի կապվել։ Մենք գիտենք, որ մեր երկրում բազմաթիվ են խնդիրները, իսկ հեղափոխությունից հետո կորոնավիրուսը, այնուհետև պատերազմը, հետ պատերազմյան իրավիճակները կարծես թե դանդաղեցնում են, ինչքան էլ մեծ ցանկություն կա կառավարության կողմից, բայց միևնույնն է, դանդաղեցնում են աշխատանքները։
դանդաղեցվում են, որովհետև համակարգային դիմադրություն գոյություն ունի, իսկ այդ ու ինչքան դանդաղ են պատժվում, այդքան տարածվում է այդ դիմադրությունը։ Եվ մեր կազմակերպությունը թերևս այդ ամեն ինչի առաջնահարնի, որովհետև նախ ինքը կազմակերպությունը որպես այդպիսին իր գործունեությունը, գործառույթը հանրային վերահսկողություն և իրազեկում ֆորմանը, անպայման կգրեմ Սևոյան ջան, ասեմ, որ ի սկզբանե, չգիտեմ ինչի, դու իմ տեսադաշտում են ամենակարևոր տեղերում ես եղել, իհարկե բոլորին հարգելով ասեմ սա, որովհետև ես գիտեմ, թե դու ինչերի միջով ես անցել ու շարունակում անցնել այդ հանուն այդ պայքարի։ Ուրեմն, որպեսզի շատ սենց չմանրանամ դետալների մեջ, մենք դեռ շատ կհանդիպենք ու կզրուցենք ժողովուրդ ջան, բայց մի բան հստակեցնեմ, հա, քաղաքական պատկերացումները կապ չունեն, ընդամենը մենք պետք է հասկանանք, որ արժե համակարգի ենք մի հատ կպնում, որը պիտի նաև որոշակյորեն դաստիարակչական դեր խաղա։ Ես հիմա կարդամ ընդհանուր դրույթները և կազմակերպության գործունեության առարկան ու նպատակները մեր կանոնադրությունից, որից հետո շարունակենք մեր երկխոսությունը, զուգահեռաբար խնդրելով, որ ովքեր որ նոր են միացել եթերին, սկզբից անպայման պարտա դիտեն, որպեսի հասկանան խոսքն ինչի մասին։ Ուրեմն, ընդհանուր դրույթներ, հիմա խնդրում եմ հարմար տեղավորվեք, որովհետև այստեղ նաև պետք է մտածենք այս ամեն ինչը։ Ընդհանուր դրույթներ, հանրային օրակարգի պաշտպանություն, հանրային վերահսկողության և իրազեկման հասարակական կազմակերպությունը, այսուհետ կազմակերպություն, հասարակական միավորում է, որում իրենց շահերի ընդհանրության հիման վրա օրենքով սահմանված կարգով միավորվել են ֆիզիկական և իրավաբանական անձինք, իրենց ոչ կորոնական հոգևոր կամ ոչ նյութական այլ պահանջմունքները բավարարելու, իրենց և այլոց իրավունքներն ու օրինական շահերը պաշտպանելու, հանրոգուտ այլ գործունեություն իրականացնելու նպատակով։ Կազմակերպության կանոնադրության և կառավարման մարմինների իրավական ակտերի միջև հակացության դեպքում գործում է կանոնադրությունը։ Ես ամբողջ կանոնադրությունը չեմ կարդալու, եթե եմ կրկնում, երբ որ արդեն կլինեն մարդիկ, ովքեր ներգրավվեն, անպայման կծանոթանան նաև կանոնադրությանը, բնականաբար։ Կազմակերպությունն ունի ոչ առևտրային կազմակերպության կարգավիճակ, կազմակերպության գույքայթումը, նույն այստեղ լավ, շարունակելով գնանք, որ էլ չկտրտենք։ Այդ թվում ձեռնարկատիրական գործունեությունից ստացված ճահույթը նրա անդամների միջև չի բախշվում։ Կազմակերպության կողմից իրականացվող ձեռնարկատիրական գործունեության արդյունքում ստացված ճահույթը օգտագործվում է միայն կազմակերպության կանոնադրական նպատակների ուղղությամբ։ կազմակերպությունը գործում է Հայաստանի Հանրապետության օրենսդրության, Հայաստանի Հանրապետության կողմից վավերացված միջազգային պայմանագրերի, ինչպես նաև իր կանոնադրության և դրա հիման վրա կազմակերպության իրավասու մարմինների կողմից ընդունված որոշումների հիման վրա։ Խնդրում եմ ուշադիր լինենք այս հատվածում։ Կազմակերպության գործունեության սկզբունքներն են օրինականությունը, խտրականության բացառումը, իրավահավասարությունը, բարեխղճությունը, անդամների շահերի ընդհանրությունը, անդամության կամավորությունը, ինքնակառավարումը և հաշվետվությունը, հաշվետվողականությունը։ Կազմակերպությունը գործում է Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում։ Կազմակերպությունը գործում է առանց անդամության սահմանափակման։ Կազմակերպությունը գործում է առանց ժամկետի սահմանափակման, անժամկետ։ Կազմակերպության լրիվ անվանումն է հանրային օրակարգի պաշտպանություն, հանրային վերահսկողության և իրազեկման հասարակական կազմակերպություն։ Իհարկե այստեղ ունենք նաև անգլերենով և ռուսերենով գրված։ Կազմակերպության կրճատ անվանումն է ՀՈՊՀԿ։ Հիմա, հա, կազմակերպության հեռախոսահամարն է 044 17 70 90,
Կազմակերպության էլեկտրոնային հասցեն նույնպես ես կգրեմ արդեն Facebook-յան էջում, որպեսզի միշտ կապով։ Կազմակերպության գործունեության առարկան եւ նպատակները։ Ժողովուրդ ջան, սա թերևս ամենակարևորն է, որովհետեւ խոսում ենք գաղափարների մասին արդեն, ու այս գաղափարները կիսողները կարող են կապվել մեզ հետ, ես վստահ եմ, մենք շատ ենք լինելու։ Կազմակերպության գործունեության առարկան եւ նպատակներն են. Աջակցել մարդու եւ քաղաքացու հիմնական իրավունքների եւ ազատությունների համընդհանուր հարգմանն ու պահպանմանը, դրանց մասին իրազեկումը։ Պայքարել պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների, անձանց եւ այլ սուբյեկտների գործողություններով, ներառյալ անգործությամբ, նշված իրավունքների եւ ազատությունների խախտման դեմ, ինչպես նաեւ նպաստել նշված խախտումների հետևանքների վերացմանը, ներառյալ ցուցաբերել նշված խախտումներից տուժած անձանց իրավական եւ այլ օժանդակություն, նպաստել իրավասու մարմինների կողմից մարդու եւ քաղաքացու հիմնական իրավունքների եւ ազատությունների խախտումների դեմ պայքարին այն դարձնել ավելի արդյունավետ, ձեռնարկել արդյունավետ միջոցներ Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում մարդու եւ քաղաքացու հիմնական իրավունքների եւ ազատությունների խախտումները կանխելու ուղղությամբ, ապահովել մարդու եւ քաղաքացու պաշտպանությունն ընդդեմ նշված խախտումները թույլ տված մարմինների, անձանց եւ այլ սուբյեկտների կողմից վատ վերաբերմունքի, ճնշումների կամ ցանկացած այլ ապօրինի ներգործության, որպես նշված խախտումների դեմ բողոքի կամ դրանց մասին վկայության հետևանքի, բացահայտել, քննարկել եւ առաջարկել լուծումներ պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների, անձանց եւ այլ սուբյեկտների կողմից մարդու եւ քաղաքացու հիմնական իրավունքների եւ ազատությունների խախտումներին նպաստող կամ դրա հնարավորություններ առաջացնող առանձնահատուկ խնդիրներին կամ զարգացումներին, առաջարկելով լուծումներ եւ դրանց նախագծեր, ստեղծել կամավորության սկզբունքի վրա հիմնված հասարակական մի օղակ, կազմված ֆիզիկական եւ իրավաբանական անձանցից, որոնք ցանկանում են աջակցություն ցուցաբերել հասարակական կամ հետաքրքրություն ներկայացնող վերանշված խնդիրների լուծմանը, օժանդակել մարդու, հատկապես երեխայի, պատանու եւ երիտասարդի իրավունքների պաշտպանության գաղափարի տարածմանը, միավորել բոլորին հայրենասիրության, ազատության եւ ժողովրդավարության շուրջ, կանոնադրությամբ սահմանված նպատակների իրագործման համար կազմակերպությունն օրենքով սահմանված կարգով կարող է համագործակցել ինչպես Հայաստանի Հանրապետության պետական եւ ոչ պետական մարմինների, այնպես էլ անհատ անձանց հետ, նաեւ արտերկրի կազմակերպությունների եւ անհատների հետ ունենալ միջազգային կապեր, անդամակցել միջազգային համանման ոչ կառավարական եւ ոչ առևտրային կազմակերպությունների, կենքել համաձայնագրեր օտարերկրյա կազմակերպությունների հետ, բարեգործական եւ կազմակերպության գործունեությունը ապահովելու նպատակներով նվիրաբերություններ ընդունել, այդ թվում դրանք նվիրաբերությամբ սահմանված նշանակությամբ օգտագործել։ Կազմակերպությունը կարող է իրականացնել սույն կանոնադրությունից բխով եւ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ չարգելված այլ գործունեություն։ Սա թերևս հիմնական գաղափարական մասն էր թղթին տված, թղթին հանձնված, քնիկով ռեգիստրի։ Ունենք գրանցված ամենը, իմ կարծիքով հասկացանք միտքն ինչի մասին է։ Մեր կռվի դաշտը բավականին լայն է լինելու, ժողովուրդ ջան, չունենք ոչ մի տեսակ կաշկանդվածություն, բացարձակ ոչ մի տեսակ, չունենք կախվածություններ ու դա խստիվ արգելվելու է, այնպես որ ավելի ազատ ժողովրդավարական արժեքների համակիրներին խնդրում ենք, որպեսզի միանան մեզ, մենք միասին կարող ենք իսկապես երկրորդ, երրորդ կամ ութերորդ, ընդհուպ միջև այվազոսկու 9-րդ ալիքը բարձրացնել նոր ժողովրդավարական արժեհամակարգի։
Մենք պիտի մեր գործունեությամբ ցուցադրենք, որ թե ինչ արժեքներ ա կրում ժողովուրդը, հանրությունը, պետական կառույցները պիտի լինեն ամեն մեկը իր տեղում, այլապես կլինեն մեր խոշորացույցի տակ. Մենք այնքան էլ չենք տրվելու փաստաթղթավորված ինչ-որ մարտավարությունների, այսինքն ինչ-որ նամակ գրել, նամակի սպասել, նամակը միատել, վերահասցեավորել, միատել, եսիմ ինչ անել, պետք եղած դեպքում պատրաստ ենք լինելու, ինչքան որ ունենք քաղաքացի մենք գրանցված մեր ակայում, բոլորով համապատասխան պետական կառույցների առաջ կանգնելու ու կոնկրետ հստակ հարցադրումներով պատասխան պահանջելու։ Այնպես որ մոտավորապես իմ տեսակը ձեզ բոլորիդ հայտնի է, ու այդպիսին լինելու ենք արդեն մենք։ Ես չեմ առաջարկում լինել իմ կողքին, չեմ առաջարկում լինել այն անձանց կողքին, ովքեր արդեն էստեղ են, ես առաջարկում եմ, որպեսզի լինենք գաղափարի կողքին։ Այդ գաղափարները պետք է առաջ տանել, որպեսզի ունենալով համակիրներ այդ գաղափարների շրջանակներում, առաջ տանենք, որպեսզի իսկապես ունենանք աշխարհի ամենալավ երկիրը, իր աշխարհի ամենալավ աշխատողներով ու քաղաքացիներով ու հասարակությամբ։ Մենք իհարկե կարող ենք զբաղվել ամենատարբեր ակցիաներով, կարող ենք բարձրաձայնել ամենատարբեր խնդիրներ, կետային խնդիրներից մինչև համընդհանուր խնդիրներ ու հասցեավորել դրանք կոնկրետ անձանց, ում պատճառով կգտնենք, որ որոշակի այս կամ այն իրադարձությունը չի ակտիվանում կամ չի գործում։ Այն, որ համակարգը շատ տեղերում փորձում է դիմադրել, համակարգի միջին և ներքին օղակները փորձում են դիմադրել, պատկերացնելով, թե կարող է երբևէ գայելի իրենց ժամանակները գրվել ճրփելու, նրանք նույնպես կլինեն մեր ուշադրության ներքո, սկսած իրենց վերաբերմունքից քաղաքացու հանդեպ, վերջացած իրենց գործունեության բարելավմամբ, այսինքն ոչ թե պիտի նստեն սպասեն շատ դեպքերում, թե քաղաքացին եկավ ինչ հարցով դիմեց, այլ նաև պիտի հանդես գան առաջարկություններով։ Նրանք ստանում են իրենց մասնագիտական աշխատանքների համար համապատասխան գումարներ բոլորիցս, աշխատավարձ։ Դա ինչքանով է բարձր կամ ցածր, դա չի քննարկվում, եթե մարդը համաձայնվել է աշխատի տվյալ պաշտոնում, ուրեմն պիտի աշխատի, այդ պիտին արդեն կապահովենք մենք։ Ու արդեն կտեսնենք, թե ովքեր են փորձում քաղաքացու տրամադրությունների վրա աշխատել, ովքեր են փորձում օրենքը շարկել, օգտագործել քաղաքացու շահերի դեմ, եւ այլն եւ այլն։ Մի խոսքով շատ գործ կա անելու, ու կրկնեմ, որ առայժմ սկզբի համար 5-7 եւ ուրբաթ օրերին, ովքեր ցանկանում են անդամակցել, ովքեր ցանկանում են թեկուզ ծանոթանալ մեզ հետ, հասկանալ ավելի մոտիկից, հասկանալու թե ինչի մասին է ընդհանուր առմամբ խոսքը, կարող են մոտենալ Սեբաստիա 37.5, 5-7 և ուրբաթ ժամը 1-ից մինչև 4-ը ընկած ժամանակահատվածում, իսկ շաբաթ օրը 2-ից մինչև ժամը 8-ը։ Մինչև որ մենք էլի եմ կրկնում, կունենանք արդեն մեր Facebook-յան առանձին էջը, հոպ անվանումով կտարածենք դա, կունենա արդեն բնականաբար իրեն կցված մեսենջեր հավելված, և արդեն կսկսենք համակարգված կերպով քաղաքացիների խնդիրներին անդրադառնալը, որովհետև անկեղծ եմ ասում, այս պահի դրությամբ իմ WhatsApp-ը դարձյալ 350 քանի բաց թողած զանգ ունի, դեռ չխոսեմ Messenger-ը ինչքան նամակներ ունի, որ չեմ կարող կարդալ։ Ու ես շատ նեղվում եմ այդ հանգամանքից, շատ եմ նեղվում, որովհետև հիանալի գիտակցում եմ, թե ինչ խնդիրներ կան մեր երկրում, ու մոտավորապես ամենտեղ ինչ տեսակ կռիվ կա տալու։ Ուստի ես ամեն ինչը նրա համար եմ, որպեսզի նաև ձեր օգնությամբ միասին բոլորս կարողանանք համակարգված պայքարել, պարտադիր չի, որ ամենտեղ ես լինեմ, կարող են լինել մեր գաղափարակիցները։ Ուրեմն ասեմ, որ այս պահի դրությամբ, որպեսզի գրանցվի հասարակական կազմակերպությունը, հարկավոր էր, որ ընտրվեր լինեին խորհրդի անդամներ, իրավական ձևակերպումներ կան,
Ես պայի դրությամբ էստեղ են մեր խորհրդի անդամներից երկուսը մնացածը էստեղ չեն ու գնացին արդեն մի մասը եւ այլն, ուրեմն կարող ենք ծանոթանալ անգամ, Աննա ջան, կուզես ծանոթանաս ամեցի, շատերդ կծանաչեք մեկը մեր ընկերներից, ասեմ որ երբ որ միանաք մեզ բացարձակ կապ չունի ով է սկսել, ով է առաջին օրվանից եկել, ով է դեռ կես ժամը այդտեղ տեղում, այսինքն միշտ բոլորս մեր խոսքով, մեր գործունեությամբ լինելու ենք հավասար, իհարկե կազմակերպչական առումով, ով ինչից ավելի լավ է հասկանում, նրա ուսերին կդրվեն որոշակի պարտավորություններ, բայց ընդհանուր առմամբ բոլորի ներկայությունը կարևոր է լինելու։ Խնդրեմ, մեր Աննային կճանաչեք Դալակյան։ Ասեմ, որ եթե երբ արդեն հոպի էջը պատրաստ լինի, միշտ չի, որ ես ելույթ կունենամ, շատ հնարավոր է երբեմն Աննան Դալակյան ելույթ ունենա հոպի անունից, կամ օրինակ Գարիկը, Գարիկ ջան, գալիս ես ծանոթանանք, չնայած այլևս եմ կրկնում, շատերը ծանոթ։ Խնդրեմ Գարիկը, բարի երեկ բոլորին։ Ու էլի մեր ընկերներից Գոհարը Քոսյան, Նայրին Փետակչյան, Սյոպա Աղամալյան, Արմանը Խաչատրյան, փաստաբան ու շատ-շատ ընկերներ, ովքեր որ թե ամառվա ընթացքում, թե Աշունը անընդհատ, թե մինչև հիմա ամեն վարկյան կապվում են, ինչ եղավ, իրաց մի մասն էլ հիմա նայում են, ասեմ որ ծավները տանը։ Ես հիմնական մասով իմ կարծիքով շաբաթ օրը ամենաուշը կտեսնեմ բոլորիդ արդեն։ Միասին կտեսնվենք, ովքեր որ չեն ասնի ոչինչ, ամեն շաբաթ 5-7-ի ուրբաթ շաբաթ օրերին, 5-7-ի ուրբաթ 2-ից մինչև 1-ից մինչև 4-ը, շաբաթ օրը 2-ից մինչև 8-ը լինելու ենք այստեղ։ Մեզ գրում են։ Այո, միա նախ, հա ջան, մեզ գրում են մարզերից կանք։ Ահա, եթե դուք հարց ասել, ասեմ հետևյալ։ Նախ, եթե գրածը Հայաստանի Հանրապետության ոչ տարածքում է գործում, բնականաբար կարող եք, ասեմ որ շատ անհրաժեշտ է լինելու տարբեր մարզերից ներկայացուցիչներ, որովհետև մենք մտադիր ենք շատ հեռահարկ մեր ծրագրերը դեռ այսպես չդնենք ու ուղիղ ասենք, բայց ընդհանուր առմամբ սա մեծ ցանցային աշխատանք է լինելու, ցանցային, այսինքն ամենտեղ ունենալու ենք մեր մարդիկ, ովքեր տվյալ մարզում, գյուղում, համայնքում ցանկացած խնդիր, որը որ ուղիղ կապված է պետական ներկայացուցչի աշխատունակության հետ, մենք այդ ամեն ինչը գնա, ինչը կհասցնենք տեղում, մենք կգանք կայցելենք, ինչը չէ այնտեղից կապի մեջ կմտնենք, մի խոսքով կվերահսկենք ու կիրազեկենք հանրությանը։ Այս պարագայում, այսինքն ուղիղ եթե հարցին պատասխանեմ, ստացվում է որ կարող ենք, որ ոչ թե մենք կարող ենք, այլ ցանկալի է։ Այսպես մարզային հանդիպումներ կկազմակերպենք օրերը տականալուն պես, հիմա ընդհանուր առմամբ դեռ կազմավորվելու փուլում ենք, այնպես որ այն մարդիկ, ովքեր որ սիրում են շատ, չի ասել բանա, լավ դեմ մեր ներուժը հեղափոխությունից հետո այս ինչին պայացին, այն ինչին պայացին, մենք չենք զբաղվում այդ տիպի պետական աշխատանքներով, մենք զբաղվում ենք հասարակական աշխատանքներով, ու եթե գտնում ենք, որ անելիքներ կան, տեսնում ենք բաներ ու չենք կարողանում միայնակ կռիվ տալ, այստեղ հենց այս ակումբը կարելի ասել դրա մասին է, համախմբումը դրա մասին է, որ այո, առանձին վերցրած մենք կարող ենք շատ անկանոն կերպով աշխատել, իսկ նույն գաղափարը կրողներով ու համատեղ միասին մի վայրում կարող ենք շատ ավելի արդյունավետ գործել։ Սրա մասին էր խոսքը, ժողովուրդ ջան, ընդհանուր առմամբ կխնդրեմ, որպեսզի կիսվեք ու տարածեք արդյունավետության մասին, ժամանակ առ ժամանակ կներկայացնենք գործունեությունը, երբ մոտավորապես ինչով ենք զբաղված, ժամանակ առ ժամանակ դա նույնպես կներկայացնենք, այնպես որ դժվար չի լինի մեր դիտորդներին հասկանալ, թե իրականում ինչով ենք զբաղված, ինչ ենք անում, ինչ չէ։ Իհարկե կլինեն նաև փակ թեմաներ, որոնք որ հանրայնացման կարիք չի լինի, բայց միևնույն է դրանով զբաղվելուց նույնպես կլինենք,
Բայց ամեն դեպքում անդրադարձները առայժմ այսպես Facebook-ով։ Գեղամ ջան, հենց առաջ այս ինչ որ ասում ենք, քեզ ենք ասում, սենց ասում։ Այսպես կարող ենք լինել իրար կողք, կարող ենք ուսուսի տված առաջ գնալ, ուրեմն կգնանք։ Ընդհանուր առմամբ ես իմեջով իհարկե դարձյալ կշարունակեմ իմ անձնական եթերները կամ իմ անձնական հրապարակումները, բայց այսուհետ իմացեք, որ այն գրառումները, որի տակ որ կնշվի հոպ, այսինքն հանրային օրակարգի պաշտպանություն, ուրեմն դա միայն արդեն իմ կարծիքը չի, այդտեղ թիմային երկար քննարկված կարծիքա գրացվում։ Շնորհակալություն բոլորի դիտելու ու տարածելու համար, սպասում ենք ձեզ, կհանդիպենք արդեն, սա այն մեծ երազանքն ու ցանկությունները եւ կրկնում, որի սկիզբը դրվել էր դեռ Գարնանը մայիսի 7-ին, հետո ժամանակ առ ժամանակ հանդիպում ենք, քննարկում ենք, կռիվ ենք տալիս, մտածում ենք, հնարավորություններ ենք փնտրում, սկսած իրավական ձևակերպումներից, կանոնադրության վերջացրած գրանցումներից ու ովքեր են լինելու, ոնց ենք ուզում, ոնց ենք տեսնում գործառույթները եւ այլն եւ այլն։ Այնպես որ սրանով մենք կարող ենք լինել պետականամետ, ես սա ասում եմ հենց պետություն բառի ամբողջական իմաստով, մենք սրանով կարող ենք թե բուժել մեր հասարակությանը, թե դասիրակել, ցուցադրել, ներկայացնել, թե ինչպիսի քաղաքացի է հարկավոր լինել, եւ թե վերահսկել բոլոր այն կառույցներին, որտեղ որ կցանկանան որոշակի ինչ-որ շահարկումներ ցուցաբերել։ Մենք կարող ենք նաեւ զուգորդված աշխատել այլ կառույցների հետ, պետական եւ այլն եւ այլն, շատ փակագծեր չբացենք, ընդհանրապես ամեն ինչ գերեվա։ Համբուրում եմ բոլորիդ, լավ մնացեք, արդեն մյուս էլի եմ կրկնում 5-7-ի ուրբաթ 1-ից մինչև 4-ը, շաբաթը 2-ից մինչև 8-ը, հեռախոսը 044-17-79-90, այդ հեռախոսահամարը ակտիվ կլինի ամբողջովին 2-7-ի օրը, օրվա երկրորդ կեսից հետո, մինչև որ արդեն էջը, բանը, ովքեր կզբաղվի էջով, ինչպիսին կլինի այն, ինչպես քաղաքացիները կփորձեն կապվել իրենց խնդիրներով մեզ հետ, ինչպիսի ցուցումներ մենք կստանանք, նո, ինչպիսի ինչ թեմաների մասին ինֆորմացիաներ կստանանք, սրանք արդեն ընթացած հետագայում քիչ-քիչ կներկայացնենք։ Այսքանը, ժողովուրդ ջան, լավ մնացեք, ձեզ բոլորիդ լավ երեկո եմ մաղթում, ցտեսություն։